Այսօր Սուրբ Ծնունդն է, 2000 տարուց ավել Քրիստոս աշխարհ եկավ, Աստծո որդին, որ մեզի հավիտենական կյանք տա, հաղթի մահին։ Դա։ Ու իր ուսմունքի մեջ բան, մենք էլ քրիստոնյա ժողովուրդ ենք, առաջխանում մենք ենք ընդունել քրիստոնեությունը առաջինը, բայց արի տես այսօր ինչ է կատարվում աշխարհում, մանավանդ մեր Հայաստանում։ Ինչ է կատարվում։ Շատ բաներ ա կատարվում մեր Հայաստանում։ Չի երևում, էս ամբողջ աշխարհը գիտա, դուք չեք գիտա։ Օրինակ, դուք չեք կիսում Նիկոլ Փաշինյանի օրակարգը եկեղեցու շուրջ, ասում է՝ գնանք, վեհարանը ազատենք եւ այլն։ Հա։ Նիկոլ Փաշինյանի օրակարգը ես չեմ կիսում։ Բոլորս էլ մեղավոր ենք այս աշխարհում։ Մեղավոր մարդիկ ենք, բայց մեղքի չափ կա, սահման կա, ապաշխարել կա։ Նիկոլ Փաշինյանը թող էտա իրա օրակարգն բաները, որ թոշակառու չի կրում ապրի, հայրենիքի սահմանները բաց են, զինվորները լրիվ, ինչ ասեմ, զենք չկա, բան չկա, այդպես կա, փողեր են բյուջեից լապն թափն են, անիվի գործով, այդով թող զբաղվի Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան ինչ գործ ունի, չի տխոտերա մեր 1500 տարվա համահայկական միջազգային կառույցի վրեն, ինչ գործ ունի, ինչ գործն ա, եկեղեցին ա, սխալներ ունի, թող իրանք ինքնամաքրվեն, իրանք ինքնամաքրվեն, իրանք գործը չէ, ինքը չի օծել իրանց, ինքը չի օծել, թող այդ դասա եկեղեցական այդ կազմն, եպիսկոպոսները, քահանաներ, թող իրանք լուծեն Գարեգին երկրորդի հարցն, իրա ինչ գործն ա, իրա ինչ գործն ա։ Այսօր, օրինակ, Թալինի եկեղեցում միջադեպ է եղել եւ թույլ չեն տվել քահանաները պատարագ մատուցեն, այդ թվում ԿՊԱ-ական համայնքապետը, փակել են դռները եւ հիմա կարգալույծ հռչակված անձն է։ Սա ձեզ համար Դες հիմա շատ վատ բան ա։ ԿՊԱ-ական համայնք, դու գնա քո կուսակցության գործերով զբաղվի, դու հոգևոր աշխարհի հետ ինչ գործ ունես։ Հիմի Նիկոլը նոր գալում ա, ժողովուրդը գալում ա, գիտա թե հավատացյալ ա, վայ, գալում են իրանց եկեղեցու կաթողիկոսի ճիշտ ու սխալի բան, այդպես չէ։ Գալում են որպես ղեկավար ա գալում, գալում սավնվεμին, այդպես եմ, ես կոպիտ խոսող մարդ եմ, սավնվեմին, թե մենք քո հետ ենք, բայց կի այ չէ, Նիկոլը գլուխը վար դրա, էլ լրիվ ծակ պիտի գտնին, որ մտնին։ Այդ ովքեր են, այդ դավաճան կուսակցությունները։ Հայոց պատմության մեջ այդ ձևի բան չէ, որ թագավոր հող տա։ Թագավոր սվարեք տալով իմ խաղաղություն էլի սուտ ա։ Սուտ ախպեր, սուտ ա։ Այսօր նաև երթի է հրավիրել Նիկոլ Փաշինյանը։ Հա։ Կետերից մեկն էլ կրկին հիշել Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց Երևանից պետք է շարժվեն մեկ այլ եկեղեցի, Սուրբ Աստվածածին եկեղեցին, եւ կետերից մեկը, որ նշել է, նաև կաթողիկոսի հեռացումն է կրկին, եւ հիմա բազմաթիվ քաղաքացիների կոչ են անում միանալ այդ երթին, քայլերթին։ Հա, պիտի կոչ են, բա ինչ պիտի նա, իրա հետևից զոմբլոներն են, զոմբլոներ են։ Զոմբի լվացել է իրանց ուղեղն։ Ինքը կերա չարտրանի հետ հետյատն, ինքը կերա երկրի հակառակ կողմն, շատ բաներ ա գրել ուսե։ Այդ ոնց կարդալով հանդես ոնց են էտեմ իրա հետևից։ Իրա հոգեբանություն ինքը ներկայացա իրա գրականությամբ։ Ոնց են էտեմ։ Տեսեք, օրինակ, մենք շփվում ենք, մասնավորապես Թալին համայնքում ենք, դրա համար եմ ասում, այս պահին Մաստարայում ենք, երբ որ շփվում ենք, շատ կարճ ժամանակ անց տպավորություն է ստեղծում, համենայնդեպս անգամ համայնքապետի մակարդակով, թե իբր մենք մոլորեցնում ենք քաղաքացիներին, կտրում ենք նրանց խոսքը եւ այլն եւ այլն։ Դուք ինչ վերաբերում Ո՞վ է մոլորեցնում, ԿՊԱ-ականը մոլորեցնում է։ Իբր մենք Չէ, լրագրողներս գալիս չէ, ենք, դե, ձեզ մոլորեցնում ենք չէ, եւ մոլորեցնելու հարց չկա, բայց դու ճիշտ են մեկնաբանեք, ճիշտ են։ Կա նիկոլապաշտ լրատվամիջոցներ եւ լրագրողներ։ Եկեք լրագրողներին Հանենք, թողնենք, բայց ճիշտ է մեկնաբանեք, ճիշտ են։ Էլեքսիա անիվի գործն ինչ եղավ։ Ինչ եղավ անիվի գործն։ Ալեն Սիմոնյան հարց տվեք, արտասահմանյան թերթերում գրվել է, դու պեդոֆիլ եք, թե չէ։ Հարց տվեք, կդուք տվեք, որ երևա։ Բա մեկ ստերս դուք ինչ ես տեսում, էն որ մարդ որ կրա անալիզենա, կրեմա տիրապետա, ով որ չէ, ընկերը մարտախյոթին ու էտմա։ Հա, հարց տվեք, թող ասին, Նիկոլ Փաշինյանի ինչ գործն ա, ոչ ու պարավեգար ղեկավար, չեգար, քանդիր, ավիրիր, խաբիր, էս ժողովրդին նսեմացրիր, բայց ես մեծ հույս ունեմ, որ մեր ժողովուրդը պիտի ոտքի կանի, ոտքի պիտի կանի, լավ է մեռնել փառքով, քան թե ապրել նախատանքով։ Մենք չենք ծնջել, մենք մինակ ծնջել ենք մեր Աստծո դեմ են, ու ոչ մեկն էլ մեր բազկից, հայի բազկից չի տուժել։ Չի տուժել, մենք չենք ծնջել, էսի, մսի ծնգծնում ա, զոռով են, զոռով են, հանում ա բանակը, որ ասեմ, որ ասեմ, սադանիստ, որ ասեմ, Հիմա կու գայ, թող գայ բռնի տար, ես չեմ, ես արտահայտվող տղա եմ։ Խոսքի իրավունք կա, ես պարզ արտահայտում եմ։ Հա, ինչ ասեմ, ինչ ասեմ։ Հա, ինչ ասեմ, Նիկոլ, դու նուշ էլի լրագրող ես աշխարհի, հայոց պատմություն ես անում, դե քու նկարն դիր, թող բանն QR կոդով նային, Մաշտոցի պես որ դրել ես, որ ինչ, հա ինչով ապրել ժողովուրդը, ուտել թրկելով, արժե համակարգ պիտի եղնի։ Ախպեր ջան, սպես չի եղնի։ Մեր երեխեքուն ինչ դաստիարակիկ։ Ես շփվում եմ ժողովրդի հետ, որ մեր երեխուն սպես մի հատ բանաստեղծություն չի գիտա։ Գրես պտմտիկում պտմտիկը, որն է, այ Նիկոլ, այ չեմ կրասի, ես իմ ինչ, ինչ եմ։ Հասածերու չեմպիոն, խարդախության չեմպիոն։ Հա, ինչ եմ ես։ Ամփոփելով մեր զրույցը, ինչ կմաղթեք Սուրբ Ծննդյան օրն է մեր հայրենակիցներին։ Սուրբ Ծննդյան օրն ես կմաղթեմ, այսօր Քրիստոս ծնվավ ու հաղթեց մահին։ Հավատանք մեր Տեր Աստծուն, երկրորդն էլ հայ ժողովուրդ, այսօր Քրիստոսը ծնվել է, արենք մեկ էլ մոխիրից մեկ էլ մի հատ վերածնվենք, փրկենք մեր հայրենիքը։ Մենք մարդ ենք, հայ տարի 10 օր 5 օր էլ ավել ապրար, 5 տարի 10 տարի էլ ավել ապրար, մեմե շոկալուր էլ ավել կերար։ Ինչ ա դուս գալև ժողովուրդ, դու մտածում ես ձեր սերունդների մասին։ Մի զոմբիացեք։ Տենում ենք ով ինչ անում, լսում ենք, տո մեր համայնքապետին էլ, տո Նիկոլին էլ, տո Ալես Սիմոնյանին էլ, են բան, լրիվ էլ դոնք թուրքական շպիոններ են։ Ադոնք լրիվ 4-5 հոգի մարդ որ բանա, սովորել Թայլանդ Փաշի համալսարան են։ Թուրքիայի Թայլանդ Փաշի համալսարան, են մի հատ կար։ Փաշազադեի Հա, Փաշազադեի ասուկներն են, այո։ Դոք կողմն մեր բանեն են։ Մեր համաժողովրդական կառույցը ուզում է ինքն հանա, հայ ժողովուրդ, ոտի կանեք, կլինի այդ կոչեն, բանեն, ոտի կանեք, մեր փրկությունը մեր մեջն է, մեր մեջն է հայ ժողովուրդ, մեր ինքնության, մեր մշակույթի, մեր պատմության, մեր միասնության մեջն է։ Նիկոլն ով է, ով է Նիկոլը, այդքան ինքնասիրություն, Նիկոլն մեր հոգի է։ Թող էդի գիտան, էդի ամբողջ աշխարհը գիտա։ Հա, ասեմ քեզի, ով է Նիկոլն, ով, լսիկ տնամ, ինքն մեր հոգի է, իրա կպայագավել թող 2000 հոգի, այդ ողմագն, ոտի կանենք մենք 10, 50 միլիոն է Թուրքիայում կաք, հլա տենակի չկենեմ, ամոթ է, մենք էս արևից էլ ոնց ապրենք, ոնց ապրենք, էլ ինքնասիրության հարց է ամեն մարդու, ոնց ապրենք, գնացեք ապրեք, գնացեք կերեք ու թռչեք։